Ողջույն սիրելի հետևորդներ, ունենք ծանրոցներ Թեմուից։ Ուրեմն, սա ակնոցների համար նախատեսված case է։ Ինքը փափուկ մատերիալ է, կոշտ տեսակներից չի։ Ես պատվիրել եմ պապայի համար, սրա լայն տեսակը պատվիրել է, ասեց գրպանում դնելու համար հարմար չէ, նա վերցրել է իմ արևային ակնոցների համար, նա էլ ունեմ նկարահանած, եթե չեմ սխալվում։ Սրա տարբեր գույները կար, ճիշտն ասած, ռոզվի, գազարագույն, սև, ես որոշեցի կապույտ ընտրել, սև գույներից հոգնել եմ։ Այս այսպես, դիզայնը գնահատում եմ 10-ից 10, գինը շատ մատչելի էր, մի խոսքով շատ գոհ եմ իմ գնումներից, կոնկրետ սրանից էլի։ Գույնը կարծում եմ շատ սիրունիկն է։ Սա էլ է շատ հարմար ճամփորդելու, եթե պայուսակի մեջ չտեղավորվի, այդպես կողքից կախել, որ քաշ չհաշվեն։ Հաջորդը պատվիրել եմ բլոկնոտ, նկարներում, օծիվներում շատ լավ էր պատկերված, նկարված չէր, որ այսպես բարակ կազմով տետր ա լինելու։ Այս նույնից խաբվել եմ, ուրիշ բան էլ եմ պատվիրել, ճիշտն ասած, էլի, որ նա օծիվներում ուրիշ էր, երկաթից նախշով, սա սենց բարակ կազմով ինչ-որ տետր ա։ Սա հետ կգնա, էլ չբացեմ։ Amazon-ից ես պատվիրել էի սրա բլոկնոտը, երկաթյա, ու սրա օծիվներում հենց այսպիսինն էր, երբ որ նայեցի ու զարմացա, ոնց կարող այդքան մատչելի լինի, նա 15,000 դրամի կարգի էր, այստեղ մոտ 1500 դրամի կարգի ա լինում։ Մտածեցի, ինչ գտնովի գին ա, ինձ համար է պատվիրեմ, նա նվերի համար պատվիրել եմ։ Ասացի, լավ, ինձ համար է պատվիրեմ, եկավ, պարզվեց բարակ կազմով տետր։ Այնպես որ սա պետք չի, սա հետ կգնա, հետ կուղարկեմ։ Ես որ պատվիրել եմ, սրա օծիվները, եթե նայեք, շատ սիրուն բլոկնոտ ա, Amazon-ից ու շատ լավն ա։ Ուրեմն այստեղ տոնայիններ ունեմ։ Այդ հեռախոսի համար նախատեսված, սա հեռախոսի համար, iPhone 14-ի համար նախատեսված էկրաններն ա։ Ես տանը ունեի, դրանք կորավ, Wildberries-ից որ չուխոներ էի պատվիրել, նվեր էին ուղարկել։ Հիմա սա կարծեմ երեք հատ եմ պատվիրել, չեմ հիշում քանակը։ Հիմա բացենք, նայենք։ Սրանք չորացնելու, տենց մաքրելու համար ա եղել։ Մեկ, հեսու երեք հատ եմ պատվիրել, երեք հատ։ Մնում ա կարողանամ կպցնեմ, իմ արդեն երես ամբողջությամբ խազվել ա։ Սա պիտի կարողանամ զգույշ կպցնեմ։ Հուսով եմ նորմալ ա, օծիվներում տված էր, որ ինքը մի տեսակ այդքան էլ լավ որակ չի։ Ես չգիտեմ, ճիշտն ասած, պատվիրեցի, հետո տեսա, ես Wildberries-ից որ պատվիրած ունեի, հետո նվերներ էր, շատ լավն ա նրանք, այսինքն մի հատն եմ դրել ու լավն ա, արդեն երկրորդ տարին ա, փոխելու ժամանակն ա, իմ հներն էլ չկար, կորել ա։ Հիմա սա այսպես, սենց լավ ա, որ ուղարկում են, չի ջարդվի, բայց կար օծիվներում, որ ջարդվել էր։ Հաջորդը սրիչն էր, այս սրիչներից երկու հատ պատվիրեցի, սրանից մի հատ ունեմ, շատ գոհ եմ, որակապես շատ լավն ա։ Օ, սա մի քիչ ռխիտիկ ա։ Հա։ Շատ լավ ա սրում, ես այս տարիների ընթացքում ինչ սրիչներ ունեցել եմ, բոլորը մատիտները վնասել ա, հատկապես եթե թանկ մատիտ եք ունենում, շատ մեղք ա այդ մատիտը։ Մի խոսքով, սրանից ես արդեն օգտագործել եմ, գոհ էի, դրա համար երկու հատ է պատվիրեցի։ Հուսով եմ սա էլ լավը կլինի, մի հատ կփորձեմ, սովորական մատիտ կսրեմ, տեսնեմ, если что, հետ կուղարկեմ, որովհետև բաներ կա Թեմոյում, տվյալ ապրանքից գոհ ես, հետո նորից պատվիրում ես, որակը փչացրած են լինում, շատ ապրանքներ ա էլի իմ մոտ հանդիպե, կոսմետիկայից սկսած, հագուստով, պայուսակով վերջացրած։ Այս էսպես պատվիրել եմ տոնայիններ, ինձ մուգ գույնն ա պետք, ես մեկը մուգ եմ պատվիրել, մեկը բաց, բացը մուգը, բացը բարեկամուհու համար, սա բացեմ, տեսնեք, ուրեմն Կոնտուրինգի համար ես ունեի, ճիշտն ասած, չգիտեմ ինչի վեր կալա մի հատ ուրիշ պրոդուկտի հետ խառնեցի, մի քիչ որ բաց հասնեմ, ինքը շատ մուգ էր։ Սրա ես բացն է կպատվիրեմ մի քիչ, խառնուրդը հենց իրա տոնայինով կանեմ ու տեքստուրան փչացրեցի։ Դրա համար նորից պատվիրեցի, նա դեն կնետեմ, սա թող մնա կոնտուրինգի համար։ Հուսով եմ սրա տեքստուրան է չեն փչացրել։ Օ, հոտը փոխել են։ Հոտը սարքել են շատ անուշ բույր, իսկ իմ ունեցածը շատ զզվելի հոտ ունի։ Տեքստուրան էլ են փոխել։ Սրանք շատ փափուկ քսվող տոնայիններ ա, սա մի տեսակ ոնց որ թե, չգիտեմ, տեքստուրան ոնց որ փոխած լինեն։ Հոտը փոխված ա, ենթադրում եմ, որ տեքստուրան էլ ա ոնց որ փոխված, պիտի օգտագործեմ, որ հասկանամ։ Սա էլ բաց գույն ա, ճիշտն ասած, ինձ հետաքրքրեց հոտը տեքստուրան փոխել են, թե չէ, իմ խորհրդով են սա իմ բարեկամը գնե։ Այնպես չստացվի, որ որակապես վատը լինի, էդ նայ, այս անգամ թանկ ենք պատվիրել, հետո տեսա գները իջավ 1600 դրամ ա ինչա, մի պատվերը խփել ենք։ Սա էլ 02 համարն ա։ Սրա հոտն էլ ա փոխած։ Ինչպիսի գույն ունի։ Հետաքրքիր ա, ինչ են հոտը ու տեքստուրան փոխել։ Չգիտեմ, դե արդեն պատվիրել ենք, հուսով եմ լավը կլինի, հետո կկիսվեմ, լավն էր թե վատն ա, արժե թե չարժե։ Թեմոյում նոր եմ հանդիպել, որ նույն պրոդուկտը հետո նորից պատվիրում ես, որակը, տեքստուրան, ամեն ինչ փոխում են։ Տեսեք, հոտն էլ են փոխել։ Սրանից հիմա շատ անուշ հոտ ա գալիս, իսկ իմ ունեցածը շատ տհաճ հոտ ունի։ Հաջորդը այսպիսի միջոց ա, սա ոչ մի ցելոֆանի մեջ գցած չէր, այս սենց էլ ուղարկել են։ Ենթադրում եմ, որ ինչ-որ մեկը կարող է բացել ա, պատվիրել ա, նորից հետ են ուղարկել, որովհետև իրանք բոլոր ապրանքները, տեսակ, ցելոֆաններով ա լինում։ Դանակի օգնությամբ միշտ բացեք, եթե չեք ուզում պատռել։ Սրանից ինչքան ժամանակ ա ուզում էի պատվիրեմ, չգիտեմ ինչի միշտ սրան գումար չէի հատկացնում, չէի պատվիրում, հուսով եմ լավը կլինի։ Ես պատվիրել եմ բաց հոտ գույն կոնտուրինգի համար։ Տեսեք սրա գույնը և սրա գույնը։ Սա սիռավատի ա գնում, սա ավելի շագանակագույն։ Այս սրա հոտը էլի տհաճ հոտ ունի։ Այսինքն տհաճ, կոսմետիկաներ կան, որ սրա հոտն ունեն, բայց օ, սա արդեն ինձ թվում ա բաց կարող ա լինի ինձ, որովհետև տեսեք,